Տրանսկրիպցիայում անգլերենի այս երկու նշաններն էլ օգտագործվում են որպես «ո» հնչյունի պատկերներ։ «Օ»-ն հնչում է հայերեն «օ»-ի պես, փակ վանկերում հիմնականում արտահայտված է լինում մեկ «օ» տառով. «Boss» ղեկավար, «clock» ժամացույց, «doctor» բժիշկ, ուշադրություն դարձեք, «doctor» բառում կա երկու «ö» տառ, բայց առաջինը շեշտված վանկ է եւ փակ վանկ է եւ «ö»-ն հնչում է կարճ «ö»։ Իսկ երկրորդի մասին դեռ կխոսենք, սա «ö» հնչումն է, «doctor», որովհետեւ երկրորդ վանկը շեշտված չէ։ «Not» ոչ, «knock» թակել, «rock» ժայռ, «doll» տիկնիկ։ «Ö» հնչյունը անգլերենում ունի նաեւ երկար տարբերակը։ «Ö» երկար հնչյունը կարող է լինել «ö» տառը փակ վանկում շեշտված առից առաջ, ինչպես «a»-ն էր. «Sport» sport, «for» համար, «horse» ձի, «more» ավելին, «sorcerer» հրաշագործ։ Երկար «ö» հնչյունը կարող է ներկայացված լինել երկու «ö» տառերով. «Floor» հատակ, «door» դուռ, կարող է լինել «ö» տառերով ներկայացված. «Course» դասընթաց, նաև ուղղություն։ Փակ վանկերում «ö» տառը նույնպես կարող է հնչել երկար «ö», ինչպես «tall» բարձրահասակ, «ball» գդակ։ «ö» տառերը կարող են հնչել որպես երկար «ö»: autumn աշուն, autonomy ինքնավարություն, ուշադրություն դարձեք երկրորդ բառում «ö» տառերով ներկայացած երկար «ö»-ը շեշտված վանկ չէ, բայց հնչում է երկար «ö»: autonomy ինքնավարություն։